ժողովուրդը, որ եղել է հանճարը, եղել է որնադիր, եղել է կարուցող։ Ժողովուրդը, որ իր աշխատանքն է ազնիվ ձեր սեղանին վերել արնական։ Ով ոչ, ապրել է նա իր ճորտային կյանքով, խոր խավարում, արև երազել։ Տունթանգարանի երկրորդ ցուցասրահը ներկայացնում է Եղիշե Չարենցի կյանքի և գործունեության 1928-ից մինչև 37 թվականն ընկած ժամանակահատվածը։ 1928-ից մինչև 35 թվականը Չարենցը աշխատել է Հայաստան պետական հրատարակչությունում որպես հրատարակիչ, և դրանք Պետրատյան ամենաբեղուն տարիներն էին։ Չարենցի գեղագիտական բարձր ճաշակի շնորհիվ մեր հայ հրատարակչությունը ապրեց իր երկրորդ ոսկեդարը։ Ներկայացված է Պետրատյան շրջանում հրատարակված, թարգմանված, խմբագրված գրքերի մի մասը։ 1933 թվականին հրատարակվում է Եղիշե Չարենցի պոեմների և բանաստեղծությունների վերջին ժողովածուն՝ «Գիրք ճանապարհի», սակայն շուրջ 5000 տպականակի վրա դրվում է արգելանք։ Ժամանակի իշխանությունները գտնում էին, որ այս ժողովածուն կային ստեղծագործություններ, որոնք խորթ էին իրենց գաղափարախոսությանը։ Գիրքը դառնում է ճակատագրական Եղիշե Չարենցի համար։ Չարենցը իր տեսակով պայքարող, ազատասեր, հայրենասեր մարդու հավաքական կերպար էր, ում համար ճակատագրական ու բախտորոշ դարձավ գրքում ընդգրկված «Պատգամ բանաստեղծությունը»։ «Պատգամ բանաստեղծության» մեջ Չարենցը գաղտնագրեց իր հիմնական պատգամը, ասելիքը, որի հասեատերը հայ ժողովուրդն էր։ Գիտենք, որ Չարենցը ժանրային նորարար է, ինքը առաջինն է, որ մի շարք ժանրեր վերել և կիրառել է հայ գրականության մեջ։ Եղիշե Չարենցը «Պատգամ բանաստեղծությունը» գրելիս կիրառել է բանաստեղծական մի ձև, որը հետագա գրականագիտական տերմինով կոչվեց մեզոստիքոս։ Բանաստեղծության երկրորդ տառերը վերից վարձ ուղահայաց դիրքով արտահայտում են Չարենցի պատգամը ուղված ժողովրդին։ «Պատգամ բանաստեղծությունը» դարձավ այն չակերտավոր իրեղեն ապացույցը, որի հետևանքով ժամանակի իշխանությունները Եղիշե Չարենցին մեղադրեցին իբրև թե Հայաստանում խորհրդային կարգերը տապալելու հակահեղափոխական նացիոնալիստական շարժման մեջ։ Իսկ Չարենցի միակ ցանկությունը պատգամն ու պատվիրանը ժողովրդին հետևյալն էր. «Ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուշի մեջ է»։ Եղիշե Չարենցը բացառիկ վերաբերմունք հետածել հայ հոգևոր երաժշտության և իհարկե Կոմիտաս վարդապետի նկատմամբ։ 1936 թվականներ, մայիս ամիսը, Կոմիտասի թաղումներ։ Չարենցը մասնակցում է իր պաշտելի Կոմիտասի թաղման արարողությանը և կյանքում առաջին, թերևս վերջին անգամ տեղի ունենում Չարենցի և Կոմիտասի միակ հանդիպումը։ Գևոր Գրիգորյանի «Ջոտոյի» նկարում ներկայացված է հենց այդ դրվագը, թե ինչպես է Չարենցը մոտենում Կոմիտասի դագաղին, համբուրում ապակին, որի տակ Կոմիտասի մարմինն էր, և դագաղի մոտ դրված ծաղկեպսակներից մեկից, որպես հուշ, վերցնում է մումե երկնագույն այս ծաղիկը և սրբազան մասունքի պես պահում։ Չարենցը մեծ ներդրում է ունեցել Կոմիտասյան նոտաների տպագրության գործում, ինչպես նաև Կոմիտասին ներնվիրել Կոմիտասի անձն ու գործը հանգամանալից կերպով ներկայացնող խորիմաստ Կոմիտասի հիշատակին պոեմը։ Եղիշե Չարենցը հատկապես հասունության տարիներին շատ էր սիրում արևելյան այս թասակը համապատասխանեցնել եվրոպական կոստյումների հետ։ Կատակով սիրում էր ասել, թե Կարո Հալաբյանի հասակը իմը լիներ, Երևանի բոլոր գյոզարները իմը կլինեին, և թասակը գրում էր ոչ միայն արտաքին տեսքի գրավչության համար, ոչ միայն նրա համար, որ այն հավելյալ հասակ էր տալիս բանաստեղծին, այլ նաև նրա համար, որ Չարենցի համար արևելյան մշակույթը սիրելի էր և հատուկ վերաբերմունք էր տածում այդ մշակույթի նկատմամբ։ Այստեղ տեսնում ենք նաև Չարենցի ծխամորճը և, իհարկե, թութունը պահելու պարկը։ Չարենցի երազանքն էր, որ ամուսնանար առողջ և գեղեցիկ կնոջ հետ և ունենար հենց այդպիսի երեխաներ։ Չարենցի երկրորդ կինը գեղեցկուհի Իզաբելա Նիազյան Կոդաբաշյանն է։ Իզաբելա և Չարենցի համատեղ ամուսնությունից տնվեցին երկու դուստրերը։ Լուսանկարում Չարենցն է իր երկու դուստրերի հետ։
Իպատիվ առաջին կնոջ Չարենցի իր առաջնեկին տվեց Արփենի անվանումը։ Գրքի բալիկը Չարենցի կրտսեր դուստրն է, Անահիտը։ 1937 թվականին ձերբակալվում է Եղիշե Չարենցը։ Մի քանի ամիս անց ձերբակալվում է նաև նրա կինը։ Երեխաները զրկվում են ծնողներից։ Արփենի իր մանկությունն ու պատանեկությունը անցկացնում է Երևանի 4 տարբեր մանկատներում։ Իսկ Անահիտը մեծանում է մորական Աննա տատիկի խնամակալության ներքո։ Իզաբելան 5 տարով աքսորվում է Ղազախստան եւ աքսորավարի ճանապարհին իմանում է, որ Երևանի բանտում մահացել է Եղիշե Չարենցը։ Այս հատվածում ներկայացված են նաեւ Իզաբելայի եւ Չարենցի անձնական եւ կենցաղային իրերից։ Եղիշե Չարենցի ժառանգներն են։ Երկու դուստրերը, ավագ դուստրը Արփենիկ Չարենցը, Արփենիկի երկու որդիները, կրտսեր Եղիշե Չարենցը, Արմեն Չարենցը, Եղիշե Չարենցի կրտսեր դուստրն է, Անահիտ Չարենցը, Անահիտ Չարենցի երկու դուստրերն են՝ Գոհար Չարենցը եւ Հասմիկ Չարենցը։ Ներկևում է Եղիշե Չարենցի ծորն ու հիներն են՝ Գոհար Չարենցի դուստրերը։ Եղիշե Չարենցի թոռն ու հին՝ Տիկին Գոհարը, որպես ավագ գիտ աշխատող, աշխատում է մեր տուն թանգարանում։ Չարենցի երկու դուստրերն են, իրենց մեծ ներդրումն են ունեցել տուն թանգարանի հիմնադրման եւ Չարենցի ստեղծագործությունների հանրայնացման գործում։ Անահիտ Չարենցը Չարենցագետ է։ Նա ուսումնասիրել, հավաքել եւ վերծանել է Չարենցի վերջին շրջանում գրած անտիպները եւ հետագայում արդեն այն հրատարակել է առանձին գրքով անտիպ եւ չհավաքված երկեր խորագրով։ Եղիշե Չարենցը իր վերջին շրջանում գրված ստեղծագործությունները, անտիպները վստահեց Ռեգինա Ղազարյանին։ Բանտից կնոջ նուկված մի գրությամբ Չարենցը խտրեց, որ կինը այդ ծրագրերը վստահի Ռեգինա Ղազարյանին։ Ռեգինա Ղազարյանը քաջ գիտակցելով Չարենցի ստեղծագործությունների պահպանման կարևորությունը, շուրջ 20 թղթապանակ պահում է տակառում եւ տակառը թաղում է հողի տակ։ Շուրջ 17 տարի արգելված էր խոսել Չարենց գրողի բանաստեղծի մարդու մասին։ Ռեգինա Ղազարյանի նվիրական քայլի շնորհիվ էր, որ ոչնչացումից փրկվեցին Չարենցի չտպագրված ձեռագրերը։ 17 տարվա դադարից հետո, երբ 1954 թվականին Ռեգինան ձեռագրերով լիտակարը հողի տակից դուրս հանեց, այդ ձեռագրերի մի մասը, որ գտնվում էր տակարի ներքևում, քայքայվել եւ փշուր-փշուր է եղել, սակայն զգալի մասը պահպանվել է։ Ապակու տակ տեսնում եք այդ ձեռագրերից մի նմուշ։ 1937 թվականի հուլիսին ձերբակալվեց Եղիշե Չարենցը։ Մի քանի ամիս անց Չարենցի վիճակը կտրուկ վատթարանում։ 1937 թվականի հուլիսին ձերբակալվում է Եղիշե Չարենցը։ Բանտում Չարենցը մնում է մի քանի ամիս։ Նրա վիճակը կտրուկ վատթարանում է եւ բանտից տեղափոխում են բանտի հիվանդանոց։ 1937 թվականի նոյեմբերի 27-ին Երևանի բանտի հիվանդանոցում դիտակցության չգալով մահանում է դարի մեծագույն պոետներից մեկը՝ Եղիշե Չարենցը։ Չարենցի մահը վրա է հասնում օրգանիզմի քայքայումից, սակայն չպետք է մոռանալ, որ բանտում սարսափելի վատ են վարվել մեծագույն պոետի հետ։ Ֆիզիկական ճնշումը ուղեկցվել է հոգեբանականով։ Չարենցի գերեզմանի վայրը անհայտ է, մարմինը տարվել է անհայտ ուղությամբ։ Այն որ ես էի, որ իմ ներ առաջ արդեն չի հառնի եւ ոչ մի գրքում, եւ ոչ մի գրքում աշխարհում գրված, եւ ոչ մի գրքում։ Բանտից կնոջ նուղված վերջին նամակն է։ Ամուր եղիր հարազատս, եթե նույնիսկ փողոց գցեն։ Չէ որ միայն մենք չենք դարապում, այլ շատ շատերը, նույնպիսի մարդիկ, ինչպիսին մենք ենք։ Միայն աշխատիր պահել քեզ ու երեխաներին։ Ես քեզնից պահանջում եմ միայն դա։ Թող Աստված ձեզ պահապան լինի։ Չէ որ մենք հարազատս ոչ ոք չունենք։ Համբուրում եմ ձեզ շատ, բյուր, միլիոն անգամ եւ ավելին։ Ձեր Չարենց։ Այսպիսին էին լեգենդ դարձած Չարենցի վերջին խոսքերը, որոնք ուղված էին իր սիրելի կնոջը Իզաբելային։